Նախ հանուն խաղաղության, հանուն ինքնիշխան Հայաստանի, հանուն զարգացող Հայաստանի։ Տեր կանգնեցիք խաղաղությանը, պարոն նախարար։ Բնականաբար եւ այո, եւ շատ ընդգծված կերպով։ Շատ լավ։ Ընդհանուր առմամբ նաև քաղաքացիների ցանկալիքները որոնք են այսօր, թե մասնակցության, թե նաև ընդհանուր, հա, Հայաստանի ապագան որոշելու առումով։ Անկեղծ ասած, ես վստահ եմ, որ շատ բարձր մասնակցություն կլինի, եւ դա իմ տպավորությունն է նաև քարոզարշավի ընթացքում ստացած։ Մարդիկ շատ հետաքրքրված են ընտրություններով, մարդիկ շատ հետաքրքրված են եւ գիտակցում, որ իրենց ձայնը պիտի ասեն, եւ իրենց յուրաքանչյուր մարդու, յուրաքանչյուր ձայնից կախված է մեր երկրի ապագան։ Ես այս ընկալումը շատ տեսել եմ մեր հանրության, մեր քաղաքացիների շրջանում, դրա համար կարծում եմ, որ շատ մեծ մասնակցություն կլինի բարձր, եւ նաև կարող եմ ասել, որ մեր ժողովուրդը շատ իմաստուն է եւ իսկապես բոլոր նրբությունները, բոլոր մարտահրավերները շատ լավ գիտակցում է, եւ նաև դրա համար վստահ եմ նաև, թե ինչպիսի ընտրություն կանի, բայց երևս թերևս տեղամասի մոտ չարժի, չեմ կարող որոշեցում սահմանափակում ավելի մանրամասն։